Կառավարությունն առաջարկում է լրացուցիչ իրավասություններ տալ վարչապետին, եթե օրենքում առաջարկվող լրացումն ընդունվի միջազգային դատարաններում, դատավորի նշանակման կարգը թեկնածուներին ներկայացնող պահանջները կկարգավորվեն վարչապետի որոշմամբ։ Փոփոխությունն ըստ ընդդիմադիրների կարող է վնասել միջազգային ատյաններում թեկնածուների ընտրության թափանցիկությանը։ Եվրոպական դատարանի ընտրության կարգում արդեն իսկ բավական շատ ֆիլտրող գործիքակազմ կա եւ ըստ էության անկախ նրանից պետությունը ինչպիսի ընթացակարգ ունի Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովը եւ հետո արդեն Եվրոպական դատարանի ինքնին ունեն իրենց չափանիշները եւ մեր պրոցեսը պետք է նշեմ, որ իրականացվել է հենց այդ չափանիշների եւ ուղեցույցների պահպանման հաշվառմամբ։ Միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանի կարծիքով Փաշինյանն ավելի լավ է տիրապետում միջազգային քաղաքականության ոլորտին, ասաց ամենանպատակահարմարը այդ իրավասությունը նրան վստահելն է։ Մինչև տարվա վերջ ի դեպ Հայաստանը միեդի դատավորի պաշտոնի համար պետք է 3 թեկնածու ներկայացնի, քանի որ գործող դատավորի լիազորությունների ժամկետը լրանում է 2024 թվականին։ Հենց այդ տարվանից մեկ այլ օրենքի խստացմամբ էլ հրավառությունները կթույլատրվեն միայն պետական և համայնքային տոների ընթացքում։ Լիցենզավորում է տրվում միայն ներմուծման և պահեստավորման մասով, որոշակի պայմաններ են սահմանվում նրանց պահման վայրերի հակահարդային իրավիճակի հետ կապված, իսկ արդեն են մեծ ազդեցություն ունեցող հրավառությունների դեպքում ընդհանրապես ներմուծումը արգելվելու է Հայաստանի Հանրապետություն բացառությամբ պետական կամ համայնքային նշանակության տոների կամ պետական կամ համայնքային մասնակցության միջոցառումների ընթացքում։ Իսկ ներքին գործերի նախարարությունը պարզեցման առաջարկով էր եկել արտահերթին։ Նախատեսում են առաջին անգամ քաղաքացիական հրազեն ձեռք բերելու գործընթացն ավելի դյուրին դարձնել։ Փոխնախարար Սարգսյանն ընդունեց, որ նոր օրենքի ուժի մեջ մտնելուց հետո առաջացել են տեխնիկական խնդիրներ, որոնց պատճառով մարդիկ մեկ ամիս էին զենք ձեռք բերելու թույլտվություն ստանալու հնարավորությունից զրկվել են։ Մասնավորապես գործող օրենքով քաղաքացիները պետք է անվտանգության կանոններին տիրապետելու քննություն հանձնեն լիցենզավորված հանրային ռազմական կազմակերպություններում։ Հաշվյանելով այն հանգամանքը, որ ռազմամարզական կազմակերպություններին վերաբերող հարաբերությունները շատ ավելի դետալային քննարկման առարկա պետք է դառնան եւ այլ օրենքի շրջանակներում պետք է ավելի ճիշտ լուծումներ նախատեսվեն, ըստ այդմ առաջարկում ենք այս օրենքից հանել ռազմամարզական կազմակերպություններին վերաբերող դրույթները, որպեսզի այս օրենքը չկապվի այդ խումբ հարաբերությունների կարգավորման հետ, բայց եւ պահպանել քննության հանձման կանոնը, որպեսզի մեր քաղաքացիները կարողանան օգտվել առաջին անգամ քաղաքացիական հրազեն ձեռք բերելու այս հնարավորությունից։ Քաղաքացիները առաջին զենք ձեռք բերելու համար ըստ նախագծի քննություններ կհանձնեն նախորոք սահմանված չափորոշիչներով։ Տաթևիկ Աբրահամյան, ԺԱՄ լրատվական։